Անժխտելի փաստ է, որ Աստծո խոսքի մեջ կան համարներ, առանձին բառեր, որոնք դժվար իմացեն, խրթին են և պետքություն կան մասնավոր սրտողությունների, հասկանալու համար, հաճախ մեզ օգնության է հասնում բնագրային բառը կամ ամբողջ համարը մենք վերլուծում ենք, որպեսզի ճշգրտորեն հասկանանք իմաստը, հին կտականը գրված է եբրայերեն և նորը հունարեն։ Ուրեմն բնագրային բառերը ամենաճշգրիտն են,
հաճախ մեկից ավելի իմաստներ ունեն, եւ շատ կարեւոր է, որ մենք ճշգրիտ իմաստը հասկանանք, այլապես սխալ մեկ հասկացված բանը մեր հավատքի կյանքի վրա կարող է բացասական ազդեցություն թողնել։ Աստծո խոսքի մեջ կան նաև համաներ, որոնք չարաչար ձևի են գործածվում։ Հաճախ մարդիկ դրանք համալեսնում են իրենց իրավիճակին, կյանքի պայմաններին եւ այդպես առաջնորդվում են։ Մարդը մեղսալից կյանքի մեջ ապրում է, բայց Աստծո խոսքից վերցնում է մեկ համար, իրեն որպես պաշտպանողական շղարշ։ Մի դատեք, որ չդատվեք։ Բայց Աստծո խոսքը բացահայտում է ամեն մեղք, եւ այդ ամենը քո օգուտիդ համար է, բայց մարդը չի ուզում։ Նաեւ հաճախ սխալ հասկանալու արդյունքում հերձվածող վարդապետական դրույթներ են բերվում եւ մարդկանց շեղում են։ Օրինակի համար, հանրահայտ ճակերտների մեջ հրաշագործ Բեննին, գիտեք, որ դա Բենի հինն է, հայտնաբերեց, որ երկիր մոլորակի վրա Աստված միայն իրեն է հայտնել հետեւյալ ճշմարտությունը։ Եվ սա մոլորության ու սատանայի հոգին է, որ Աստծո Սուրբ երրորդությունը իրականության մեջ երրորդություն չէ, այլ ինը երրորդություն է, որ Հայրը ինքնին երրորդություն է, Որդին երրորդություն է եւ Սուրբ Հոգին երրորդություն է։ Սա սատանայի գաղափարն է, եւ այս ազնվորությանը համարում են հավատքի դաշտում գեներալ։ Խափեփա մոլորեսնող մեկը, որին շատերը չգիտեն եւ իր ետևից գնալով ընկնում են նրա ծուղակի մեջ։ Այո, ճշմարտությունը վեր ենք հանել եւ պիտի շարունակենք այդպես։ Իսկ այն խոսքը, որ մի դատեք, Հիսուս ասաց, արդար դատարեք, այնինչ որ ճշմարտության վրա է հիմնված եւ մեջտեղ է անում մեղքը, դա արդար է իրապես։ Այսօր մենք պիտի քննենք մի քանի համարներ, որոնք սխալ հասկացված են, սխալ մեկնաբանվում են, եւ ամենավատը գիտեք որն է, որ սխալ գործնական կիրառության են դնում։ Կարդանք Թեսաղոնիկեցիներին գրած նամակի առաջի Թեսաղոնիկեցիս 5-րդ գլուխ 22-ից 24 համարները։ Ամեն բան փորձեցեք, բարին ամուր բռնեցեք, ամեն տեսակ գեշ բաներից յետկեցեք, եւ ինքը խաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբանի եւ ձեր բոլոր հոգին ու շունչը եւ մարմինը անարատ պահի միջև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ատենը, հավատարիմ է նա, որ ձեզ կանչեց, որ նաեւ պիտի կատարի։ Ուրեմն ինչ ասվեց? Ամեն բան փորձեք։ Ուրեմն Աստված ինքն է թույլ տալիս, որ մենք ամեն բաները փորձենք։ Պիտի փորձենք, որ բարին գտնենք։ Օրինակ, Սուրբ Գրքի մեջ գրված չէ, մի ծխեք։ Եվ մարդիկ սա որպես իրենց համար վերցնում են սկզբունք, գրված չի, եւ ծխում են, եւ դա դառնում է սովորություն, եւ իրենց կյանքի մեջ դա արմատացած է։ Եվ որ Քրիստոսին են գալիս, Սուրբ Հոգին նրանց հանդիմանում է, որ դու դարձար տաճար Սուրբ Հոգու, չես կարող ծխով լեցնես։ Դրանից հետո մտածում են, որ անպայման թողնենք ծխելը, բայց ինչ անեմ, չեմ կարողանում։ Չես կարողանում թողնել, որովհետև չես ուզում, որովհետև սրտիդ մի անկյունում դու փափագում ես, այլապես եթե ուզես, իրապես հանձնվես Քրիստոսին, նա քեզ պիտի օգնի եւ դու այդ մոլուցքից պիտի ազատվես։ Իրենց մխիթարում են, որ շատ քչացրել եմ, այլևս չեմ ծխում, օրական մի հատ մի մուխ եմ առնում։ Մի մուխ չի նախ, ծխնելույզ է, եւ հետո իմացիր հետեւյալը. Հիսուս քեզ համար
իր կյանքը զոհեց, դու իր համար ծխելը չես կարող թողնել։ Նույն ձևով Սատանան այսօր շատ երիտասարդների բռնել է թմրանյութերով, նարկոտիկով, եւ ցավոք սրտի պիտի ասենք, որ վերջին ժամանակների մեջ ավելանում է թիվը այն աղջիկների, ովքեր որ թմրանյութ են գործածում, եւ նրանք դարձել են դրա գերին։ Նույն ձևով այսօր, քանի որ տեխնիկական միջոցները բազմազան են, պորնոգրաֆիան աճել է մարդկանց մեջ, մարդիկ գերության են մտած, այնտեղ չեն կարող ազատվել։ Եթե այդ իրավիճակի մեջ ես, քեզ ասենք հույս կա, եւ այդ հույսը եւ միակ ազատարարը Հիսուս Քրիստոսն է, իմացիր։ Եթե նրան հանձնվես, ինքը այդ մոլորություններից եւ մոլուսկներից քեզ կազատի։ 22 համար ինչ կարդացինք? Ամեն գեշ բանից ետկեցեք։ Արդեն այդ եղած բաները գեշ են, ինչ փորձելու պետքություն կա, բայց ինչի համար գրվեց փորձեք, ինչի գրվեց փորձեք։ Երբ որ դիմում ենք հունարեն բնագրին, ահա թե մեր առջև ինչ է բացվում։ Աստծո խոսքը մեզ տալիս է ճշգրիտ պատասխանը եւ մեզ ուղղորդում է ճշմարտության մեջ։ Հունարեն բառը գրված է դոքամիցո, որ մեզ բացատրական փունջ է բերում։ Այսինքն փորձել, քննել, զանազանել, մեկական օրինակ ամեն մեկից բերենք։ Երբ մոտենում ենք հաղորդության սեղանին, Պողոս առաքյալը գրեց Կորինթացիների առաջին նամակում 11-րդ գլուխ եւ 28 համար. ամեն մարդ իր անձը թող փորձի։ Անձդ ինչպես պիտի փորձես։ Բնագիրը լույս է բերում սրա վրա։ Ամեն մարդ իր անձը թող քննի։ Եթե քո սրտիդ մեջ կան մեղքեր, ավել լավ է հաղորդությանը չմոտենաս։ Եթե չես կարողանում ներես, ավել լավ է չմոտենաս։ Որտեւ ինչպես պիտի մոտենանք այդ հաղորդության սեղանին։ Եվ նաև գրված է անհավատ մարդկանց համար։ Անձդ քննի, դու հավատք չունես, եւ մոտենում ես հաղորդության սեղանին, հետեւաբար անարժանաբար ես ընդունում այդ հացն ու գինին, որ երբեք Քրիստոսի մարմինը եւ արյունը չի որոշում։ Տեր Իսուս փարիսեցիներին հետեւյալ ասաց՝ Ղուկասու 12:56. Կեղծավորներ, երկրի ու երկնքի երեսը քննել գիտեք, նույն բառն է գրված, դոքամիցո բառն է, հապա այս ժամանակ ինչպես չեք կարողանում քննել։ Այսինքն, եթե անպամած ասում եք, որ անձրև պիտի գա, եւ հասկանում եք վաղվա օրը, որ արև պիտի լինի, ինչպես չհասկացաք Մեսիայի գալու ժամանակները, նշանները։ Եվ երրորդ բառը, սրանով էլ մի օրինակ բերենք, զանազանել բառն է, Ռոմեացիս 2-րդ գլուխ եւ 18 համար։ Սա հանդիմանական խոսք է անշուշտ։ Աստծո կամքը գիտես եւ տարբեր բաները զանազանում ես, օրենքից խրատված լինելով, նույն բնագրային բառն է գործածված։ Հետաքրքիր է, չէ՞։ Ուրեմն մեկ բառ, որ տարբեր նշանակություններ ունի, դոքամիցո բառը, բայց ամենաշատը գրված է քննել բառի վրա։ Ոչ թե փորձել, այլ քննել, որտեղ սրանք երկուսը տարբեր բաներ են։ Փորձելը taste or try, բայց քննել exam, տարբերություն կա։ Փորձելը գործնական գետնի վրա, դու այդ բանով պիտի անցնես, որպիսի որոշես ճիշտը կամ սխալը։ Բայց քննել կարող ես մտովի, գիտակցաբար, տեսանելի ձևով, եւ այդպես հասկանալ, որ սա մեղք է, սա սխալ է, սա պիտի մերժվի։ Ուրեմն, այդ նույն սկզբունքով ոչ թե փորձիր, որ ծխես հասկանալու համար, ծխելը լավ է կամ վատ, արդեն փաստերը կան, որ ծխելը վնասակար մի բան է։ Եվ քաղցկեղով, մանավանդ թոքերի քաղցկեղով հիվանդների մեծամասնությունը ծխելու հետևանքով է։ Եվ նաև ծխելը մեծ ազդեցություն է բերում նաև սրտանոթային
հիվանդություններ ստանալու համար, ահա որ մի բան է ծխելը։ Գիտեք, կան անձնասեր մարդիկ, որոնք իրենց անկառավարելի ցանկություններ անպայման պիտի գործադրեն։ Նորածին մանուկի ներկայությամբ նույն սենյակի մեջ ծխում է։ Սա ինչ անձնասիրություն է։ Չէ՞ որ թույն է այդ ծուխը, թույն է։ Եվ անգլերենով կոչվում է second hand smoking։ Շատ ավելի վնասակար մի բան է։ Եվ դու թունավորում ես այդ երեխային։ Եվ ընդհանրապես ծխելը նավոր մի բան է։ Մարդը ծխող է, վրայի ծխի հոտ է գալիս։ Ձեռքով քեզ բարևում է, անմիջապես ուզում ես գնաս ձեռքերդ լվանաս։ Կոչ ծխողներին, թողեք ծխելը։ Քննենք, ինչը քննենք, ամեն բան։ Ինչպես քննենք, ահա թե ինչպես։ Առաջին Կորինթացի երկրորդ գլուխ 12-ից 16 համարները։ Իսկ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, հապային հոգին, որ Աստծուց է, որպիսի մենք ճանաչենք այն բաները, որոնք Աստծուց տրվեցին մեզ, որոնց մասին կխոսենք ոչ թե մարդկային իմաստության սովերացրած խոսքերով, հապա հոգու սովերացրածները և հոգևոր բաները հոգևորի հետ կհարմարեցնենք, ստեղ հարմար բարձի գործածված, էքսպրես, այսինքն նշանակում է, հոգևորը հոգևորի հետ կներկայացնենք, իսկ շնչավոր մարդը, այսինքն ով որ Աստծո հոգին չունի, անհավատը, Աստծո հոգու բաները չի ընդունում, որտեղ դրանք իր համար հիմարություն են և չի կարող հասկանալ, քանի որ հոգևոր ձևով են քննվում։ Բայց նա, որ հոգևոր է, ամեն բան կքննի և ինքը մեկի չի քննվում, քանզի ով իմացավ տիրոջ միտքը, որ նրան խրատ տվող է լինի, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք։ Ուրեմն, ոչ թե փորձենք, այլ քննենք, ինչպես Սուրբ Հոգով, և Սուրբ Հոգին գործում է միմիայն Աստծո խոսքի միջոցով։ Եվ այդպես Տերը մեզ համար պիտի բացահայտի, որն է մեղք, սխալ և ինչին է, որ մենք դեմ պիտի կենանք։ Ուրեմն, փորձելն էլ ընդհանրապես քննելու սկզբունքով պիտի լինի։ Այս խոսքի սխալ մեկնաբանությունը և գործադրությունը իրապես վատ հետևանքներ է բերում։ Միացյալ Նահանգների Փենսիլվանիա նահանգում ապրում են ամիշները, լսել եք նրանց մասին։ Քրիստոնյաներ են, խստակրոն քրիստոնյաներ են, համայնքներով են ապրում, Միացյալ Նահանգներ են գաղթել Շվեյցարիայից և Գերմանիայից, ապրում են 1800-ական թվականների սկզբունքներով, էլեկտրական էներգիա չեն գործածում, տեխնիկական ոչ մի միջոցներ չունեն, մեքենաներ չեն գործածում, ձիակարգեր միայն։ Եվ ամեն բան շատ խստությամբ է դրված, չի կարելի սկզբունքով։ Եվ սերունդներ այդպես աճում են, իրենց երիտասարդները, եւ որ դպրոց ավարտում են, նրանց ուղարկում են աշխար, որ այս խոսքի հիման վրա ամեն բան փորձեք, բարին ամուր բռնեք, որպեսզի երիտասարդը գնա, փորձի, մեղսալից կյանքը տեսնի և ետ դառնա։ Եվ ինչ եք կարծում, այդ երիտասարդը, որ իր ամբողջ երիտասարդության ընթացքում նրանց չբացատրվեց, ցույց չտրվեց, որ սա մեղք է, սա մերժելի է, Աստված սա դատապարտում է, գնում են մեծ քաղաքներ, Պիտսբուրգ, ասենք Նյու Յորք և ուրիշ քաղաքներ, և նրանց աչքերը այնտեղ բացվում է։ Էլեկտրական էներգիա չեն գործածել, լույս չեն տեսել այդ երիտասարդները, գնում են լուսավորված քաղաքներ և տեսնում են այնպիսի բաներ, երբեք իրենց կյանքի մեջ անգամ չեն իմացել։ Չունեն համակարգիչներ, չունեն բջջային հեռախոսներ և ընդհանրապես տեխնիկական ոչ մի միջոց չունեն։ Իսկ այս ամիշները առաջնորդվում են հետևյալ սկզբունքով. Աշխարհի մեջ, աշխարհից դուրս,
Իբրև թե Աստծո խոսքի պատվիրանն է, բայց չէ՞ որ Տեր Հիսուս ասաց, դուք եք աշխարհի լույսը, եթե մենք աշխարհից առանձնանանք, գնանք անապատ տեղեր, գնանք լեռներում ապրենք, ճգնավոր դառնանք, դա է Աստծո ուզածը, ոչ երբեք, պիտի աշխարհի մեջ լինենք, բայց աշխարհի մեղսալից կյանքին հակառակ պիտի մնանք. Այդ երիտասարդները գնում են աշխարհ եւ իրենց առիթը տրվել է, պիտի գնան այնտեղ աշխատեն կամ սովորեն եւ չեն դիմանում այդ կյանքին։ Եվ Սատանան նրանց հրապուրում է, գայթակղում է մեղքով եւ նրանք այնտեղ բռնվում են։ Շատերը ետ չեն դառնում։ Իսկ ոմանք էլ, որ ետ են դառնում, շատ ապստամբ հոգի ունեն, որովհետև նրանց փոքրուց ցույց չտրվեց, չքննվեց նրանց համար, որ սիրելի, սա մեղք է, Աստված դատապարտում է այս բանը, փակված մնացին, ի վերջո իրենց համար մեղսալից աշխարհը բացվեց։ Մենք որպես Աստծո զավակներ քննելուն և բարին բռնելու շատ բաներ ունենք։ Կարևոր մի հանգամանք, եկեք քննենք միասին։ Ռոմեացիներին գրված նամակ 12-րդ գլուխ առաջի երկու համարները։ Արդ կաղաչեմ ձեզ եղբայրներ Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք կենթանի զոհ, Սուրբ Աստծո հաճելի, որ է ձեր բանավոր պաշտոնը։ Մի կերպանեք այս աշխարհի կերպարանքով, ոչ թե որ, ինչպես աշխարհի մարդիկ հակնում են, մենք հնաոճ ձևով հակնվենք, ասածը դա չէ, ասածը հետևյալն է, որ աշխարհը մեղքի մեջ թաղված է, դուք նրանց մի նմանվեք, նրանց նման մի ապրեք, հապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, և այս նորոգվել բառը հունարեն բնագրային թարգմանությունը ձեր մտքի նորոգությունով այլակերպվեք, այսինքն առաջ ուրիշ մտածելակերպ ունեիք, հիմա Աստծո խոսքով ձեր մտածելակերպը պիտի փոխվի, որպիսի քննեք, թե ինչ է Աստծո կամքը, որ բարի է, հաճելի է ու կատարյալ է։ Հավատացյալները փնտրում են, չէ՞ Աստծո կամքը, այդպես չէ՞, ուզում ենք իմանանք Աստված ինչ կամք ունի և մեր կյանքերի մեջ իր կամքը ինչպես պիտի գործադրվի, լավ, ինչպես քննենք, ինչպես իմանանք Աստծո կամքը, միջոցները երկուսն են, մեկը, որ ամենագլխավոր միջոցն է և մեծագույնն է, դա Աստծո խոսքի միջոցով իմանալ իր կամքը։ Կա կյանքի մեջ մի որևէ պարագա, որ Աստծո խոսքը պատասխան չունենա, չկա այդպիսի մի բան, բայց թերևս դու գտար մի պարագա և ասում ես, կյանքս այնքան խճճված է, որ հարմար որևէ օրինակ չեմ գտնում Աստծո խոսքի մեջ, լավ, այդ դեպքում գործածիր երկրորդ կերպը այն է աղոթք, անկեղծությամբ տիրոջը ներկայացրա քո հարցերդ և Աստված իր կերպերով քեզ կբացահայտի իր կամքը և դու դա կիմանաս։ Սաղմոս 111-ի 2-ը ասում է, տիրոջ գործերը մեծ են, դրանք, այսինք այդ գործերը, բոլոր սիրողներից կքննվեն։ Մենք Աստծո սիրում ենք, միաննշանակ այո, չէ, բայց ինչի՞ չեք բարձրացում, ուրեմն քննենք իր գործերը, տեսնենք Աստծո գործելակերպ ինչպիսին է, դրա համար ինչ է պետք, իմանալ Աստծո խոսքը, եթե չի մանանք, այս կյանքի մեջ շատ պիտի սայթակենք, իմացեք այս բանը, Աստծո խոսքը յուրացնենք, սեփականացնենք, մերը թող դառնա, դրա համար ձեռքիցդ Սուրբ Գիրքը մի գցի, ամեն պիտի ասեք, այսինք ծայրահեղություն է, խոսքը նրա մասին չէ, որ երբ որ աշխատանքի տեղում ես, գիրքը այնքան կարդաց, որ աշխատանքից քեզ դուրս անեն, խոսքը դրա մասին չէ, քո ազատ ժամանակդ ինչի վրա ես անցկացնում, պարա բաների, միթե Սուրբ Հոգին քեզ չի հանդիմանում, վերցրու այս գիրքը, կյանքի գիրք է այն, և սրա մեջ
որքան ճշմարտություններ, թե այս կյանքի համար, եւ թե հավիտենականության համար։ Եվ ամեն բան Աստծո լուսի պրիզմակով պիտի նայեն։ Աստված իր խոսքի մեջ հաստատած կանոն ունի։ Եվ այս կանոնը շատ կարևոր է, որ մենք պահենք։ Առաջ հոգևորը, շարունակեք, հետո մարմնավորը։ Որովհետև մենք կանչվեցինք հոգևոր կյանքի, մենք կանչվեցինք հոգևոր էակներ լինելու։ Մեր մեջ անմահ հոգի է բնակվում, մարմինը մեր վրայից մի օր պիտի հանենք։ Այս կյանքի մեջ եղած բաները պիտի անցնեն։ Այո, մենք բնականոն կյանք ունենք, աշխատում ենք մեր ընտանիքներին պահելու համար, ամեն բան իր տեղը թող լինի, մեր ընտանեկան պարտականությունները կատարենք ամենալավագույն ձևով, բայց իմանանք, մենք շատ կարևոր առաքելության ենք կանչված, մենք կանչված ենք հոգևոր անձեր լինելու համար։ Առաջ հոգևորը, հետո մարմնավորը։ Սակայն այս դարի մեջ, մանավանդ մեր ժամանակների մեջ, որքան դժվար է այդ բանը գործադրել, ամբողջ մարդկությունը կախված է և կապված է նյութին, material, նյութական բաներ, և անհագ մոլուց կամ մարդկանց մոտ ավելացնել, ավելացնել, ավելին, սարսափելի բան է սա, և իրենց մեջ կա ինչ ցուցադրություն, ցուցադրել մարդկանց։ Այսօր մարդու մարդ լինելը աշխարհի սկզբունքներով որոշվում է ինչ ունի։ Եվ եթե շարվում է, եւ այդ շարքը շատ երկար է, ուրեմն մարդ է։ Բայց եթե այսքան է, չունի, ի՞նչ մարդ։ Այդպես են գնահատում։ Աստված երկնքից ծիծաղում է այդպիսիների վրա։ Ով մարդ տարարած, դու որ մրցակցության մեջ ես մտել, քո շրջապատիդ հետ, նրանց անցնելու համար, արդյոք խորում ես, որ այս աշխարհ մերկ ենք եկել, այս աշխարից մերկ էլ պիտի գնանք, հետդ ոչինչ չես տանելու։ Մամոնան և Սատանան դրանով մարդկությանը կապել է։ Աստծո խոսքը ասում է, ամեն չարիքների արմատը, ինչն է, արծաթասիրությունը, դրամասիրությունը, ոչ թե դրամը, ճիշտ հասկանանք, դրամը ինքնին մեղք չէ, դրամ ունենալը մեղք չէ, սակայն մոլուցքը այն ավելի շատ ունենալու, նրա հանդեպ սեր ունենալ, ասա մեղք է։ Մեր ներկա ժամանակների մեջ արծաթասիրություն չի անցնում, չէ։ Ինչ կասենք, ամեն չարիքների արմատ ինչն է, ադամանդասիրությունը, օֆշորային բանկային համակարգում իրենց հաշիվները ունենալը, և շատ ու շատ բաներ։ Աշխարը այդպիսին է, Սատանան նրանց խաբել է, մոլորեսրել է, սա է, մարդիկ կան, ամեն ինչ ունեն, ուտելու բերան չունեն, ամեն ինչ ունեն, առողջություն չունեն, ում մնաց այդ ամենը։ Աստված կարևոր պատվիրան է տալիս իր զավակներին, Տերը թողտա բոլորն էլ լավ կյանք ունենան և բոլորն էլ ունենան, սակայն Աստծո խոսքը հետևյալն է ասում, ձեր գանձերը, որտեղ դիզեք, բարձի տակ, հա, գետինը փորեք պահեք, ձեր գանձերը երկնքում դիզեք, գողը չի կարող տանել, չի ժանգոտի, չէ, ցեցը չի ուտի, և երկնքում տոկոսները ֆանտաստիկ բարձր են։ Եվս մեկ պարագայի համար պիտի գործածենք դոկիմատզո բառը, այսինքն քննել բառը։ Կարդանք Կորինթացիներին գրված երկրորդ նամակի 13-րդ գլխի 5 համարը։ Փորձեք ձեր անձերը, թե հավատքի մեջ եք, քննեք ձեր անձերը, չգիտեք, թե Հիսուս Քրիստոս մեր մեջ է, միայն թե անպիտան չլնենք։ Ուրեմն, փաստորեն երկու բառ գործացվեց, փորձեք և քննեք։ Հունարեն բնագրի մեջ մեկ բառով է ներկայացված, և այն
քննեք ձեր անձերը, որովհետև անձդ փորձել չես կարող, անձդ կարող ես քննել, թե արդյոք մենք հավատքի մեջ ենք։ Քրիստոնյական հավատքը սիրելն է մշտապես նորոգվող, դրականորեն փոփոխվող և նաև կատարելագործվող գործընթաց է։ Հավատքի տարիները հավատացյալի համար պիտի բերեն հոգևոր աճ, հոգևոր մտածողություն, հոգևոր գիտակցություն, հոգևոր գիտություն և այդ ամենը պիտի գործադրության մեջ դրվեն։ Այսինքն, մենք մամնավոր վիճակից պիտի փոխակերպվենք հոգևոր վիճակի։ Պողոս առաքյալը Առաջին Կորինթացիս 13-րդ գլուխ և 11 համարում գրում է. Երբ տղայ էի, տղայի պես էի խոսում, տղայի պես էի խորում, տղայի պես համարում ունեի, բայց երբ այր եղա, այսինքն չափահաս, տղայության բաները մեկտի թողեցի։ Ինչի գրեց Պողոս առաքյալը այս բանը։ Ցույց էր տալիս, թե որպես մարդ Պողոսը ինչպես աճեց, զարգացավ, տղայր հետո չափահաս դարձավ, որպիսի մենք դրանից հոգևոր խորհուրդը վերցնենք և կարդանք հետևյալ համարը այս կերպ. Երբ հավատքի մեջ մանուկ էի, մանուկի պես էի խոսում, մանուկի պես էի խորում, մանուկի պես համարում ունեի, բայց երբ հոգևոր չափահասության հասա, այդ մանուկի մտածողությունը խորելը, շարժ ձևը, կյանքի ընթացքը թողեցի։ Հասկանալի եղավ, չէ՞։ Պողոս առաքյալի նշանակելը որտեղ է, որ հոգևոր կյանքի մեջ մենք պիտի աճենք։ Իր օրինակը բերելով դիմում է Կորինթացիներին հետևյալ համարով։ Կարդանք Առաջին Կորինթացիներին 3-րդ գլուխ 2 համարները։ Եղբայրներ, չկարողացա խոսել ձեզ որպես հոգևորների, ցավալի մի բան, հապա որպես մարմնավորների, որպես Քրիստոսով տղայոց, ձեզ կատ կերցրի և ոչ թե կերակուր, վասնզի դեռ կարող չեիք ու հիմա էլ տակավին կարող չեք, վասնզի դեռ մարմնավոր եք։ Այսինքն տարիները անցել են, բայց մնացել եք հոգևոր մանուկ, միայն կաթ կարող եք ուտել, բայց այն հոգևոր հիմնավոր կերակուրը չեք կարող ընդունել, որովհետև ձեր զգայարանները չաճեցին, մնացիք նույն մակարդակի վրա, ցավալի բան է սա։ Ավելի խիստ է գրում եբրայցիներին, գիտեք, գրություններ կան, որ անգամ կարող ենք որակել որպես կոշտ գրած բան, ոմանք այս գրածները համարում են անգամ կարդացողների համար վիրավորական բան էր, ասում են, ես ինչ արհամարանքի բան է գրված, վիրավորական է, կարդացողները չեն վիրավորվի։ Ոչ մի դիտավորություն Պողոս առաքյալը չունի և նրան գրել տվողը Սուրբ Հոգին է, այնպես որ ելած ամեն մեկ խոսքը Աստծուց է։ Կարդանք Եբրայցիս 5-րդ գլուխ 11-ից 14 համարները։ Քրիստոսի քահանապետության մասին խոսեց և շարունակում է, որի վրայով շատ ասելիք ունենք, որ դժվար է մեկնել, վասնզի ձեր լսելիքները բթացած են, վասնզի թե պետք էր, որ միջև հիմա ուսուցիչ լինեիք, այսինքն տարիները գնացին և դուք պիտի սովորեցնեիք, ժամանակին նայելով պիտի սովորեցնեիք, բայց դուք հալ պետք է սովորեք, թե որոնք են Աստծո պատգամների առաջի սկզբունքները, դուք կաթի եք կարոտում, ոչ թե հաստատուն կերակուրի, քանզի նա, որ կաթնակեր է, արդարության խոսքին անհմուտ է, որովհետև տղայ է, այսինքն հոգևոր մանուկ է, բայց հաստատուն կերակուրը չափահասների համար է, որոնց զգայարանները սովորության վարժված են բարին և չարը զանազանել։ Ձեր լսելիքները բթացած են, ամեն մեկս քննենք մեզ համար, մեր լսելիքներ ինչպիսին են, զարգացած են,
Աստծո խոսքը հոգևոր խորտներ ընկալելու համար, թե մի ականջով լսում ենք, մյուսով դուրս է գալիս եւ գնում, մեզ որևէ շատ չի անում, ամեն մեկս քննենք, լսելով մեր ներսի մարդը պիտի փոխվի, աչ պիտի արձանագրվի, ուրեմն ամեն մեկս մեր անձը քննենք, ինչպես առողջ մանուկը տարիների ընթացքում զարգանում է, մեծանում է, թե մարմնով, ֆիզիկապես, եւ թե մտավոր ունակություններով, միջև չափահաս է դառնում, եթե չաճի ինչ կլնի, գաճաճ կմնա, այնպես էլ նոր մարդը, վերստին ծնված մարդը, տարիների ընթացքում պիտի աճի, եթե չաճի, մենք գաղջ վիճակ կունենանք, լուկվորմ վիճակ, հոգևոր աճի սահմանը որքան է, մի քանի մետր, Քրիստոսի լման հասակի չափը հասնելու, երբեք չպիտի բավարարվենք ձեռք բերածով, ասենք, որ քննում եմ, լավ վիճակի մեջ եմ, հիանալի հավատացյալ եմ, շատ բան գիտեմ, իմացեք, մենք ամեն անգամ օվկիանոսից կաթիլներ ենք վերցնում, այս գիտությունը անչափելի է, մենք ամեն անգամ կաթիլ ենք վերցնում. Կարդանք Եփեսացի 4 գլուխը, 13-ից 15 համարները. Միչև ամենքս էլ հասնենք հավատքի և Աստծո որդին ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ լինելու, այստեղ կատարյալ գրվածը բնագրայինում կատարյալ չէ, որտեվ երկիր մոլորակի վրա որը մեկը կատարելության չպիտի հասնի. Պողոս առաքյալը կատարյալ էր, ոչ երբեք, իրեն մեղավորների գլուխը համարեց, ասում է, դեռ չեմ հասել, բայց հետևից ընկած վազում եմ, այսինքն հասունության հասնելու համար, Քրիստոսի լման հասակի չափը ունենալու, որպես սրանից հետո այլևս տղա չլնենք, այսինքն հոգևոր մանուկներ չլնենք, երերած և վարդապետության ամեն հովերից, այս կոմ, այն կոմ տարու բերվելով, մարդկանց խափեությունով, մի տեղ մի բան են լսում, գնում են ուրիշ տեղ ուրիշ բան են լսում, գաղափարները փոխվեցին ամբողջությամբ, տարու բերվում են ծովի հողմակոցյալ ալիքների նման, մի ափից մյուս ափին են դպչում և ճշմարտությանը չեն հասնում, որոնք խորամանկությամբ կխապեն մոլորեցնելու համար, բոլոր ժամանակների մեջ եղել է և ներկայիս շատ ավելի զորավոր ձևով, հապա սիրով ճշմարտությանը հետևելով, ամեն բան նրանով աճեցնենք, որ գլուխն է, այսինքն Քրիստոսը, քննենք մեր անձերը, որտեղ ենք գտնվում, եթե գաղջացած, լճացած, ճահճացած վիճակի մեջ ենք, Աստծո խոսքը լսելով, այն թող մեզ համար խթան հանդիսանա, որ այսօր եւ հետ մենք քայլ առնենք, Աստծո Սուրբ Հոգին պատրաստ է մեզ առաջնորդելու և օգնելու հոգևոր ճանապարհով քայլելու համար, սակայն դրա համար մենք պիտի մեր կամքը գործադրենք, մենք պիտի ցանկություն ունենանք, դրա համար մենք ջանք պիտի անենք և պտուղը պիտի քաղեք, և երբեք չպիտի զղջակ, այլ ուրախ պիտի լինեք, Տերը մեզ կանչեց, որ մենք հոգևոր ռելսերի վրա գտնվենք և այդպես առաջանանք, Աստված ոչ միայն հավատացյալներին է մարտահրավեր նետում, այլ նաև անհավատ մարդկանց, աշխարհի մարդկանց, տեսեք ժողովող 3-րդ գլուխ 11 համարում ինչ է գրված, Ecclesiastes անգլերենով, Աստված իր ժամանակին ամեն բան վայլուջ արեց և մարդու մտքի մեջ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրեց, մարդ ինքը այդ փափագը մերժում է, գիտեք չէ, որ աշխարհում աթեիստներ կան, ովքեր են աթեիստները,
Ateo, hunaren նշանակում է աստված։ Ateist նշանակում է անաստված։ Աստծուն մերժող։ Բայց այդ ateistներ կան, որ ասում են մենք ateist ենք։ Աստծո գոյությանն էլ չենք հավատում։ Եվ կան ateistներ, ովքեր որ կարող են անգամ ասել փառք Աստծո, եթե Տերը կամենա, բայց երրորդ նախադասությունից հետո քննում ես տեսնում, որ ընդհանրապես դատարկություն է։ Հոգևոր ոչինչ չկա, Աստծուն չի էլ հավատում։ Ուղղակի շրթունքների խոսք է։ Եվ այս օրերի մեջ, մեր ժամանակների մեջ Աստծո անունը տալը, դա նշանակում է, որ մարդը բարի մեկն է, Աստված ունի։ Աստված մարտահրավեր է բերում նրանց հետևյալ կերպ, որ ձեր անձերը քննեցեք։ Որքանով եք իմաստուն, աշխարհի մարդիկ պատասխանում են՝ շատ իմաստուն ենք։ Ուրեմն ձեզ հարցում. Հավը ձվից, թե ձուն հավից։ Թերևս սրան կպատասխանեք։ Մեկն ու մեկը կասեք, չէ՞, կամ հավը կասեք, կամ ձուն կասեք։ Սակայն երկրորդ հարցումը ձեր այդ երևցած իմաստության պատրանքը փուչի է հանում։ Եվ հաջորդ հարցումը հետևյալն է. իսկ հավին ով ստեղծեց։ Եվ դուք պատասխանը չունեք, որովհետև դուք Աստծուն չեք հավատում, եւ ձեր գիտական կոչումները, ձեր ինտելեկտուալ բազմակողմանի զարգացած լինելը, ձեր ուղղի ծալքերի խտությունը անգամ ձեզ չի օգնում, որ կարծում եք, որ շատ խելացի եք, Էյնշտեյնից էլ այսքան եք պակաս միայն։ Բայց ձեր օգուտի համար ենք ասում, լսեք, խնդրում ենք լսեք։ Ռոմեացի առաջի գլուխ 18-22 համարները, ձեր բնութագիրն է, խնդրում ենք համբերող եղեք։ Քանզի Աստծո բարկությունը երկնքից կհայտնվի մարդկանց բոլոր անբարեշտության և անիրավության վրա, որոնք ճշմարտությունը անիրավության բռնել են, վասնզի ինչ որ Աստծո մասին պետք է գիտենալ, իրենց մեջ հայտնի է, որովհետև Աստված նրանց հայտնեց, հավիտենականությունը ճանաչելու փափագը դրեց։ Քանզի աներևույթ բաները աշխարհի սկզբից ստեղծվածներով կիմացվին, այսինքն Աստծո թագավորությունը հասկանում ենք երևցած ստեղծված բաներով, որ այս ամենի ետևում ստեղծիչ կա, այսինքն իր մշտնջանավոր զորությունն ու աստվածությունը, որպիսի անպատասխանի մնան։ Թեև իրենք Աստուն ճանաչում էին, բայց Աստծո պես չփառավորեցին, կամ շնորհակալ չեղան, հապա իրենց խորհուրդների մեջ ունայնացան, սրտենին անմտությունով խավարեց։ Իրենք իմաստուն են ասեցին ու ինչ դարձան, հիմարացան։ Աստված այդպես է մեկնում։ Ուրեմն ձեզ ասենք, չգիտեք, իմացեք, մեկը միշտ իմացեք։ Աստված ստեղծեց հավին, հավը ածում է ձու, և այդ ձևից դուրս է գալիս ճուտը, մեծանում է, նորից հավ է դառնում, նորից, և այդ շղթան շարունակվում է։ Այնինչ որ դուք չգիտեք, մեր կիրակնորեի ամենափոքրիկները գիտեն, որ Աստված հավին ստեղծեց։ Եվ ոչ միայն այդքանը, նրանք անգամ գիտեն, թե ով է Աստված։ Քրիստոս հայտնվեց մարդացյալ Աստված, սիրելիս քեզ համար էլ է եկել, եկավ, որպիսի քո մեղքերիդ բեռը ինքը վերցնի, և վերցրեց 2000 տարի առաջ խաչի վրա Հիսուս Քրիստոս համայն մարդկության մեղքերի համար մեռավ։ Այդպես է, թե չէ, թե որոշ թվով մարդկանց համար մեռավ Հիսուս։ Աստված այնպես սիրեց աշխարհը, համայն մարդկությանը, որ իր միածին որդուն Հիսուս Քրիստոսին զոհեց, որպիսի ով որ նրան հավատա, դժոխ չգնա, այլ երկինք գնա, հավիտենական կյանք ունենա։ Քո իմաստությունդ, քո կարողություններդ մեկ դիտիր։ Աստծո խոսքը ասում է, որ ամեն բարի պարգև և իմաստություն երկնքից է գալիս, բայց երկրավոր իմաստությունը, որ այս կյանքի համար է,
Եվ պիտի ասենք, որ շատ բաների համար է լավ է, բայց Աստված որակում է որպես դիվական, փուչ, որտեղ ավարտվում է այստեղ, եւ դեռ ավելին ասենք, այս աշխարհի գիտությունը մարդուն Աստծուց հեռու է պահում, բայց խելացի գիտնականները ճանաչում են Աստծուն. Հազարից ավելի գիտնականներ կան աշխարհում, վերստին ծնունդ ունեցող, նրանք, որ իրենց գիտությունով հանդերձ խոնարեցին Աստծո ամենակալության առջև, ընդունեցին նրա մեծափառությունը, նրա ստեղծիչ և փրկիչ լինելը, խոստովանեցին իրենց մեղքերը և փրկվեցին ու հավիտենական կյանք ունեն։ Այո, նրանք իրենց գիտական աշխատությունները շարունակում են, կյանքի են կոչում, մարդկության համար օգտակար շատ բաներ կան, բայց նաև գիտեն, որ երբ որ աչքերը փակեն այս կյանքի համար, նրանք հավիտենական կյանք ունեն։ Այնպես որ սիրելիս, որևէ բան թող քեզ Աստծուց չհեռացնի։ Այսօր է ժամանակը, որ ճանաչես ճշմարտությունը։ Մեկ Աստծուն տեսած չէ, բայց միածինը, որ Աստծո ծոցն էր, նա հայտնվեց և նա պատմեց մարդաչյալ Աստված, որ ծնունդով աշխարհ եկավ և որպես սովորական մարդ ապրեց և անգամ ծառայի կերպարանք առավ և շատ չարչարանքներ կրեց, միջև խաչ հասնելը և խաչի վրա և իր հոգին ավանդեց հոր առջև և նա մեռելներից հարություն առած լինելով մա նրա վրա իշխանություն չունի, հավիտյան կենդանի է և ինք ասաց, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի և հավիտենական կյանք պիտի ունենա, հավատում ենք այս ճշմարտությանը, ովքեր որ հավատում են, աշխարհի ամենաերջանիկ մարդիկ են, ովքեր որ չեն հավատում, սարսափելի սպասում դատաստանի և կրակի բարկություն, որ նրանց պիտի լափի, ձեզ սարսափելի ապագա է սպասում։ Այսօր և այդ տիրոջ ընդունեք, ապաշխարեցեք, մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո ձրի պարգևը հավիտենական կյանք Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այսօր քո իսկ խոսքերով տիրոջ առջև ծնկի արի և ասա, ով Տեր ինձ ների, ես մեղավոր եմ և ընդունում եմ Քրիստոսի կատարած զոհը, այսքան մի բան, պետքություն չունես քեզ տանջելու, Աստված քեզանից որևէ ուրիշ բան չի պահանջում, միայն հավատք, այս ճշմարտությունը հավատքով ընդունես և դու հավիտենական կյանք ունես։ Աստծո խոսքը մեզ հավատացյալներիս հետևյալն է ասում սիրելիներ, կարդանք Հովանու առաջին թանգարան թղթի 4 գլուխ առաջի 4 համարները։ Սիրելիներ, ամեն հոգի մի հավատացեք, հապա հոգիները փորձեք։ Նույն բնագրային բառը, հոգիները ինչ արեք, քննեք, թե արդյոք Աստծուց են, վասնզի աշխարհի մեջ շատ սուտ մարգարեններ ելած են, սրանով կարող ենք ճանաչել Աստծո հոգին, ամենով, որ Հիսուս Քրիստոսը մաննով եկած չի դավանում, նա Աստծուց չէ, իսկ ով որ դավանում է, Աստծուց է։ Եվ ամենով, որ Հիսուս Քրիստոսը մամլով եկած չի դավանում, նա Աստծուց չէ, և անիկան ների հոգին է, որի համար լսեցինք, թե պիտի գա ու արդեն աշխարհի մեջ է այդ հոգին, բայց ները ինքնին դեռևս պիտի հայտնվի։ Դուք Աստծուց եք, որդիակներ, և անոնց հաղթեցիք, քանզի մեծ է այն հոգին, որ մեր մեջ է, որ Աստծո հոգին է, քան որ աշխարհի մեջ եղած հոգին, որ Սատանայի հոգին է։ Շատ մոլորեցնողներ պիտի վերջին ժամանակներում ելնեն և Տեր Հիսուս պատվիրեց, որ այդպիսիներին չհավատանք, խստիվ ձևով, առաքյալները նույնպես գրեցին, այդ մասին բազմիցս խոսել ենք, ամեն Աստծո անուն տվողի ականջ մի ծրը գլսելու։ Այսօր անգամ սայկիկները, բախտագուշակները Աստծո անունով են խոսում, կա այդպիսի մեկը, որ ասի, չէ, ինձ Սատանան է ուղարկել, արդեն իրենք խապված են, կարծում են, որ Աստծուց են եկել։ Եվ այդպիսի մոլորեցողներ այսօր որքան ասեք, Հիսուս ասաց, գրքերը քննեք, իմ մասին այնտեղ է գրված, խապեփաներ որքան ասեք սիրելիներ,
ինչ է նշանակում, կոստյումը հանելով աջուձախ մարդկանց գետին է գցում, նման մի օրինակ Աստծո խոսքի մեջ կա, սա խաբեության հոգին է, հիպնոս, եւ Սատանան այդ զորությունը տալիս է, եւ մարդիկ տեսանելի բաներով են առաջնորդվում, հավատքը չտեսնված բաների հաստատությունն է, հավատքը սրտի մեջ է արմատանում, տեսանելի բաները անցնում են եւ անգամ կարող են մարդուն խաբել, եթե Քրիստոսին ճշմարտապես քո կյանքիդ մեջ ունես, արմատացի նրա վրա եւ առաջնորդվի միմիայն նրա խոսքով։ Ամեն բան քննենք սիրելիներ, քննենք ինչպես Աստծո խոսքի շլացուցիչ լույսի ազդեցության տակ եւ բարին ամուր բռնենք եւ մերժենք չարը եւ այն դեպքում գիտեք ինչ տեղի կունենա 23 համարը Եվ ինքը խաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբ անի եւ ձեր բոլոր հոգին ու շունչը եւ մարմինը անարատ պայի միջև Տեր Իսուս Քրիստոսի գալու ատենը։ Ուրեմն, սելներ, Սուրբ Հոգին մեր մեջ եկավ, մեզ սովորեցնելու, մխիթարելու, հանդիմանելու, առաջնորդելու, նաեւ որպիսի նրա միջոցով մենք կարողանանք այս աշխարհի բաները քննել։Ավիթյան կան